Խառը զարգացումներ են ուզում հասունանալ Մարիա հեռուստասերիալում, կարծես թե զարգացումները այնպես են ընթանում, որ ճակատագրի բերմով Մարիան և Դավիթը կմտերմանան իրար հետ, իսկ Ռաֆը կարծես թե իրականում այն անձնավորությունը չէ, ում փորձում է իրեն ցուցադրել։ Ռաֆը գտնվում է ինչ-որ խառը պատմությունների մեջ, և Մարիան էլ իրենից անկախ հայտնվելու է այդ անհասկանալի խառը պատմությունների մեջ, իսկ մյուս կողմից էլ տեսնելու ենք Դավիթի և Ռաֆի ընթարումը, իսկ Մարիան էլ կարծես թե կհայտնվի նրանց մեջտեղում, և այդ ամենը երևի թե տեսնելով կհայտնվի հեռուստասերիալում Օֆելիան, ով կփորձի իր աղջկան օգնության հասնել և անել ամեն բան, որպեսզի իր աղջիկը չկրկնի իր ճակատագիրը։